Սիրելի բարեկամներ, սուրախ եմ ողջունել ձեզ իմ աստրոմագ եւ թալիսմաններ անկրկնելի մոգական էքսկլյուզիվ YouTube-յան ալիքում։ Եվ եթե դուք առաջին անգամ եք դիտում այս վիդեոները կամ բաժանորդագրված եք ալիքից, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, քանի որ այստեղ եւ միայն այստեղ դուք կգտնեք ամենաարդյունավետ, ամենապարզ, մաչելի արարողակարգեր տարբեր մոգական ավանդություններին վերաբերվող հմայախոսություններ, հնարքներ, որոնք օգնեն ձեզ հաղթահարել ցանկացած կենսական խնդիր եւ ապրել ավելի բարեկեցիկ, երջանիկ եւ բարգավաճ կյանքով։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ մայիսի 8-ին մեզ մոտ փողաբեր նորալուսինն է մայիսյան կանում, եւ առհասարակ մայիսը բավականին փողաբեր ամիս է, որովհետեւ մինչև մայիսի վերջը ցուլաստղակերպում գտնվում են երկու բարեբեր, բարեկեցությունը ապահովող եւ հաջողություն բերող մոլորակներ՝ մեծ երջանկության մոլորակ Յուպիտերը եւ փոքր երջանկության մոլորակ Վեներան, որը հենց իշխում է նաեւ ցուլ աստղակերպում, եւ այդ իսկ պատճառով մայիսի առաջին կեսը խիստ բարենպաստ է նյութական բարիքների ներգրավման համար, քանի դեռ լուսինը աճում է նամանավան։ Դուք հաճախակի ինձ հարցնում եք, իսկ ինչպես լիցքավորել նոր դրամապանակը ֆինանսական հաջողությունը չկորցնելու համար։ Ենթադրենք, ին դրամապանակը ձեր մոտ արդեն վնասվել է, ճղվել է, հնարավոր է մեջի այդ հատվածներում ինչ-որ խնդիրներ են առաջացել, օրինակ փչացել է, ենթադրենք, այս ցեփը կամ ինչ-որ այլ հատված հին դրամապանակում արդեն, այսինքն պիտանի չէ, այլևս օգտագործման հին դրամապանակը, եւ ինչպես լիցքավորել նոր դրամապանակը փողաբեր էներգիա, որպեսզի չկորցնել ֆինանսական հաջողությունը, որովհետեւ հաճախակի լինում է այդպես, որ դուք փոխում եք ձեր դրամապանակը, մինչ այդ ամեն բան կարգին էր, գումարները գալիս էին, բարեկեցությունը բարձր մակարդակ էր, եւ ահա դուք փոխեցիք ձեր դրամապանակը, եւ միանգամից սկսվում են ձեր մոտ ինչ-որ անհասկանալի պատճառով ֆինանսական խնդիրներ։ Դա կարող է պայմանավորված լինել այն հանգամանքով, որ դուք չեք լիցքավորել ձեր դրամապանակը ֆինանսաբեր էներգիայով։ Ես նաև նախորդ վիդեոներում բացատրեցի, թե ինչ է պետք անել, որպեսզի լիցքավորել ձեր դրամապանակը, բայց այս վիդեոն նույնպես հետաքրքիր է, եւ հետաքրքիր է ինչով, որ ինչպես լիցքավորել նոր դրամապանակը։ Դուք վերադարձել եք խանութից, ահա ձեռք եք բերել նոր դրամապանակ, փողաբեր դրամապանակի գաղտնիքը, իմիջիալոց ես շատ հետաքրքիր վիդեո ունեմ այս ալիքի վրա, պայման դիտեք այդ վիդեոն, այնտեղ նույնպես շատ հետաքրքիր խորհուրդներ կան, թե ինչպիսին պետք է լինի դրամապանակը, բնականաբար փողաբեր դրամապանակը պետք է լինի բնական, կաշվից, նա ինչու պետք է լինի փոքր, ինչու, որովհետև դրամապանակը փողի տնակն է, իսկ եթե դրամապանակը փոքր է, բնականաբար նրա մեջ քիչ փող կտեղավորվի, եւ դուք դժգոհ կլինեք ձեր ֆինանսական, այսպես ասած, բարեկեցությունից։ Այդ իսկ պատճառով ձեր հիմնական դրի, ես չեմ ասում, որ պետք չի ունենալ նաև փոքր դրի, իհարկե հարմարության համար ունեցեք նաև մի քանի դրամապանակներ, դա բնական է, բայց հիմնական դրամապանակը, որտեղ դուք ձեր գումարներն եք պահում, պետք է լինի մեծ եւ պետք է լինի բնական նյութից, բնական կաշվից, կտորից եւ այլն, որտեղ դուք հասկացաք։ Այս արարողակարգը, ինչ որ ես ձեզ ներկայացնում եմ, գերազանցապես ամեն մեկը կատարում է ինքն իր համար, բայց մայրերը կարող են երեխաների համար նույնպես կատարել։ Այս արարողակարգը, սիրելի բարեկամներ, կապված չէ լուսնի հետ, այսինքն ցանկացած ժամանակ դու կարող ես խանութից ձեռք բերել նոր դրամապանակ, եւ նույն ցանկալի է դուք ձեռք բերեք, եւ անմիջապես անցնենք այս արարողությունը կատարելուն։ Ձեզ անհրաժեշտ կլինի նաև
չորսը մեղրամոմ, պարտադիր կանաչ գույնի, որովհետև կանաչ գույնը փողաբեր է, դուք դա գիտեք։ Սիրելի բարեկամներ, եւ այդ իսկ պատճառով բնականաբար մենք պետք է վերցնենք կանաչ գույնի մոմեր։ Դրա մապանակը բնականաբար պետք է դատարկ լինի, ու կարող եք փոքր մետաղադրամ կամ մի բան դնել եւ այնուհետեւ սկսել կատարել այս արարողությունը։ Վերցնում եք 4 մեղրամոմ եւ սկսում այդ մոմերը օլորել։ Սիրելի բարեկամներ, պետք է զգուշ լինեք, որպեսզի մոմերը չճաքեն։ Եթե օլորելու ընթացքում մոմերը ձեր մոտ ճաքում են, բնականաբար պետք է նորից կատարեք, նոր մոմեր վերցնեք։ Մի քիչ այսպես փակացրեք մոմերը, չնայած հիմա եղանակը շատ ցուրտ չէ, այնպես որ հեշտ կլինի, ես թվում խնդիր չի լինի, դա ձմրանն է խնդիր լինում։ Դե եթե դուք ձմրանը որոշեք կատարել այս արարողակարգը, երբ ցուրտ է եւ մոմերը սառած են լինում, մի քիչ պետք է տաքացնել ձեռքերում մոմերը նոր կատարել այս արարողությունը, որպեսզի նրանք հանկարծակի չճաքեն։ Ուրեմն ինչ ենք անում, վերցնում եք տակից, սկսում եք օլորել մոմերը, մինչև մոմերի մեջտեղը, ահա այսպես։ Ես փոքր մոմերով եմ ձեզ ցուցադրում, սիրելի բարեկամներ, որպեսի ավելի տեսանելի լինի, բայց ցանկալի իհարկե ցանկացած արարողության համար վերցնել մեծ մոմեր։ Ուժեղ անձրև է տեղում դրսում, լիություն է խորհրդանշում այս անձրևը, այնպես որ ուրեմն ինչ ենք անում, այսպես բաժանում ենք 4 մասի ստեղծված այս մնացորդները մոմերի, բաժանում ենք 4 մասի եւ այսպես դրանք ծալում։ Այժմ ես ձեզ ցույց կտամ, ահա այսպես։ Այսպես ծալում ենք, սիրելի բարեկամներ, որպեսզի ձևավորվի յուրահատուկ գավաթ մոմերից, տեսնում եք, որոնք նայում են աշխարհագրական 4 ուղություններով։ Այստեղ այս արարողակարգի մեջ մենք դիմում ենք այդ կրակի ուժին եւ աշխարհի 4 ուղություններին, ահա այսպիսի գավաթ է մեզ մոտ ձևավորվում մոմերից, կարծում եմ պատկերացրեցիք, ահա այսպիսի տեսք ունի։ Այնուհետև մոմը աբարդանել, պետք է մոմակալ դնեք կամ ինչ-որ աման դնեք մետաղական, ուրեմն ձեր նոր դրամապանակի վրա, կարող եք նաև թղթով ծածկել, որպեսի հալչող մեղրյա մոմը չթափվի ձեր դրամապանակի վրա եւ չկեղտոտի այն։ Ահա այսպես տարածում ենք, դնում ենք, նու ես մոմակալի վրա դրեցի։ Այնուհետև, սիրելի բարեկամներ, լուցկիով պարտադիր աշխատում ենք, լուցկիով վառում ենք մեզանից հեռու գտնվող առաջին մոմը, այսինքն այս մոմը վառում ենք, այս մոմը, սիրելիներս, եւ կարդում այն հմախոսությունը, որը գրված կլինի այս վիդեոյի տակ առաջին մեկնաբանության մեջ 7 անգամ։ Այնուհետև ժամացույց լակի ուղղությամբ են գնում, վառում ենք այս մոմը, երկրորդ մոմը, եւ կարդում 14 անգամ այդ նույն հմախոսությունը, որը գծված կլինի այս վիդեոյի տակ առաջին մեկնաբանության մեջ։ Այնուհետև երրորդ մոմն ենք վառում, կարդում ենք 7 անգամ այդ նույն հմախոսությունը, եւ վերջին մոմը վառելուց կարդում ենք 14 անգամ։ Այնուհետև, սիրելի բարեկամներ, ոչ մի տեղ չեք գնում եւ հետեւում եք, որ մոմերը հանկարծ ամբողջությամբ չայրվեն։ Մոմերը այստեղ պետք է այրվեն մինչեւ այս հատվածը, այսինքն մինչև ծալքի հատվածը պետք է վառվի պարտադիր, մինչև այդ ծալած հատվածը։ Մի փոքր սպասենք, ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ ալիքիս վրա առկա են զանազան փողաբեր արարողակարգեր լուսնի տարբեր փուլերի հետ կապված, թե նորալուսնի, թե աջող լուսնի, թե լիալուսնի,
համար նաև կան որոշակի առողակարգեր, նաև անգամ մարող լուսնի ժամանակ, բայց գերազանցապես մենք կատարում ենք դրական ինչ-որ երևույթներ մեր կյանքը ներգրավում ենք, իհարկե աջող լուսնի ժամանակ, նաև լիա լուսնի ժամանակ, այդ իսկ պատճառով դա պետք է հաշվի առնել և բաց թողնել այս բարենպաստ ժամանակահատվածը։ Նաև հիշեցնեմ, որ եթե ձեր վրա առկա են բացասական որևիցե ազդեցություններ, նավս, աչք, թուխտուգիր և այլն, տարբեր մոգական, նպատակաուղված մոգական տարբեր առողակարգեր են անում և գողանում են ձեր փողը, ֆինանսական հաջողությունը, փակում են ձեր ֆինանսական կանալը, կարող են գողանալ ձեր անձնական հաջողությունը, տարբեր չար մարդիկ կան, որոնք այդպիսի նենք գործունեությամբ են զբաղված, այդ թվում նաև գերեզմանում են անում այդ ամենը իհարկե, եթե կան այդպիսի բացասական ազդեցություններ, ուրեմն պետք է նախ և առաջ դուք վերացնեք, մաքրեք ձեր վրայից այդ ազդեցությունները, նոր անցնեք այս առողակարգերի կատարմանը, ինչու, որովհետև ոչ բոլոր իմ ներկացված առողությունները պարունակում են իրենց մեջ չիստկաներ, կան առողակարգեր, որոնք և չիստկաներ են, և ֆինանսական ֆինանսների ներգրավման հետ են կապված, բայց գերազանցապես ունակ այն ինչ-որ ես այսօր եմ ձեզ ներկացնում, դրանք հիմնականում ոգնում են այն դեպքում, եթե ձեր բիոդաշտում չկան այդպիսի կործանարար ծրագրեր, որոնք վերացնում են ձեր հաջողությունը, վերացնում են ձեր առողջությունը, ձեր բարեկեցությունը և այլն, այդ իսկ պատճառով նախ և առաջ պետք է այդ ամենը մաքրել, նոր անցնել ուրեմն այս առողությունների կատարմանը, սիրելի բարեկամներ, դա պետք է հիշել, ես մշտապես դա կրկնում եմ, մշտապես դուք դա այսպես ականջի հետև եք գցում և չեք հասկանում, որ իսկ հետո գրում եք, թե իսկ ինչու չի ստացվում, իսկ ինչու չի ստացվում, չու չեն կատարվում իմ երազանքները, ինչու ֆինանսների խնդիրը չի վերանում, պարտքերը շատ անում են, որովհետև կրկնեմ ձեր վրա շատ մեծ հավանականությամբ կայ բացասական ազդեցությունը և դա այսպես ասած դրան չհավատալով կամ դա առհամարելով այդ ազդեցությունը չի վերանում, հասկանում եք, չի վերանում։ Մեկ վարկյան հիմա մենք շարունակենք մեր արարողությունը, սիրելիներս, ահա, սպասում ենք սիրելի բարեկամներ մինչև այս ելուստը վարվի մոմը, մինչև այս ծալքի տեղը, հա, մենք այդքան չենք սպասի, հարկե, այն ու հետև հենց կրակը հասավ այդ ծալքի տեղին, մոմը պետք է հանգցնել մատներով, նու, ես իհարկե, կպչեմ, որտև ակի այդ կան ժամ, որ չճարաշահ եմ ձեր, սպես ժամանակը, ձեր ուշադրությունը, ահա, ենթադրենք կրակը հասավ այդ ես ելուստին, հանգցրեցինք, ես իմա ակի ձեզ ծույս տալու համար, այսպես կկարճացնեմ մոմերը, դրամապանակը դնում ենք մի կողմ, սիրելի բարեկամներ, և վերցնում ենք մեկը թղթադրամ, ինիկատիվ նեցեք, որ այս թղթադրամը դուք չեք ծախսելու այլևս, այսինքն այնպիսի կամ մեծ աժողության թղթադրամ վերցրեք կամ փոքր, նու ցանկացածը, որը որ ձեզ իհարկե տվյալ պահի դրությամբ հարմար կլինի, և այս մնացորդը մոմերով այսպես դնում ենք այս թղթադրամի վրա, կրկին իհարկե անպայման մոմակալով, սիրելի բարեկամներ, դա այլապես մոմերը կթափվենք, վառեն ձեր թղթադրամը, և այնուհետև վառում ենք մոմերը, ոչ, մի քիչ դժվար կլինի, բայց ես հիմա կվառեմ այս մոմերը, ոչ,
Դե ձեր մոտ ավելի հեշտ կստացվի դա, սիրելի բարեկամներ, որովհետև մենք արհեստականորեն կտրեցինք մումը եւ դրա համար այսպիսի անկարգություն ստացվեց, բայց դուք նման բան մի արեք, սպասեք, մինչեւ մումը բնականորեն այսպես ես դնեմ մի կողմ, որպեսի մեզ չխանգարի, եւ այսպես մումերը պետք է հալվեն եւ հանգչեն այս թղթադրամի վրա։ Դե բնական է ինձ մոտ սրանք, իհարկե բնական իրական թղթադրամներ չեն, դուք կատարեք բոլոր արարողակարգերը իրական թղթադրամերով, որոնք շրջանառության մեջ են, եւ անպայման վրան մի թուղթ փռեք, մի բան անձեռուցի կարող եք դնել, որպեսի չկեղտոտվի այս թղթադրամը։ Եվ այսպես սպասում ենք, մինչև մումերը հալչեն։ Ոչինչ պետք չէ կարդալ այդ ընթացքում։ Հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ այս արարողակարգը կապված չէ լուսնի հետ, այսինքն ցանկացած օր կարող եք սա կատարել։ Մի փոքր թողնենք, որ մումերը հալչեն։ Ահա, ու ենթադրենք մոմերը հալչեցին, ենթադրենք, ոհ, չեմ ուզում փչեմ, որ այս մոմերն է չհակցնեմ, ենթադրենք մոմերը արդեն վերջ հանգեցին, հալվեցին, և հավաքում եք մնացորդը, հավաքում եք մեղրամոմը, եթե կպել է իհարկե թղթադրամին, նույնպես թղթադրամից քերելով հանում ենք մեղրամոմը, եւ այս մնացորդը պետք է տանել եւ դնել որևիցե պտղատու ծառի տակ։ Նորից հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, պետք է փորել հողը եւ դնել հողի մեջ, պետք է դնել ծառի բնի տակ, անմիջապես հողի վրա։ Դժվար է դա հասկանալ, ինձ թվում է ոչ։ Եվ դնում եք այդ պտղատու ծառի տակ, և վրայից լցնում եք շաքարավազ կամ մեղր կամ ցանկացած քաղցրեղեն։ Շնորհակալություն եք հայտնում կրակի ուժին, որը ձեզ հովանավորելու է ձեր ֆինանսական հաջողությունը, և վերադառնում եք տուն։ Թղթադրամը բնականաբար պետք է այդ թղթադրամը, որը մենք լիցքավորեցինք տվյալ մումերով, պետք է դնել ձեր դրամապանակում, դե տեսեք, անպայման փրեք մի բան, որ չկեղտոտվի։ Սա դնում եք ձեր դրամապանակը, և այլևս մոռանում ենք այս թղթադրամի մասին, այլևս սա չեք կարող ծախսել։ Եվ կտեսնենք, որ ձեր նոր գնաց դրամապանակը ինչպիսի ֆինանսական հաջողություն ձեզ կբերի։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, ես ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք, փողաբեր ամիս եմ ձեզ մաղթում, կհանդիպենք։